Artur Khatchatryan. Տիկնողալեչյան, սա այն դեպքն է, երբ քաղաքն է հիմնական շահառում, չնայած Երևան, Հայաստան այդ սահմանը այնքան անհստակ է դարձել, որ ամբողջ Երևանն է Հայաստան դարձել, ինչևէ, սա հստակ քաղաքային ենթակառուցվածք է և հենց այս տիպի ծրագրերի համար ինչու օրինակ չեք դիտարկել մունիցիպալ պարտատոմսերի թողարկումը առաջին և երկրորդը, այս տիպի ենթակառուցվածքային ծրագրը նաև պետություն մասնավոր հատված գործընկերության դասական օրինակ կարող է լինի, այդ տարբերակը ինչի չեք դիտարկել, այլ գնացել եք թվացյալ ամենահեշտ, բայց ամենառիսկային լուծման, դարձյալ արտաքին պարտքը մեծացնելու ճանապարհով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Ընդհանուր առմամբ այս ծրագրի իրագործումը շատ մեծ նպատակ ունի, քիչ առաջ խոսում ենք նաև անվտանգության կարևորության հիմնախնդիրների մասին և գնալով ճանապարհային ենթակառուցվածքների քաղաքում ճանապարհային ենթակառուցվածքների զարգացումը նպաստելու է նաև այս խնդիրների լուծմանը, նաև ինտենսիվ աշխատության պայմաններում քաղաքին փոքր բեռնաթափմանը։ Այո, ծրագիր իրականացվելու է քաղաքապետանի կողմից և շահառուն Երևանի համայնքն է, այդուհանդերձ սա խոշոր ծրագիր է ենթակառուցվածքային և որպես կանոն այս գործիքը օգնում է հնարինս միջազգային ստանդարտներով կառուցել ճանապարհային նոր ենթակառուցվածք, հաշվի առնելով իր նաև ռազմավարական կարևորությունը։ Պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում այս գործիքի ինչի օրինակ չի կիրառվել այս դեպքում, մինչ օրս մենք այդպիսի փորձառություն դեռևս չենք կարողացել հաջողությամբ արձանագրենք, թեկուզ մեր ճանապարհների մասով մենք փորձում ենք հնարավորինս գտնել այդ համագործակցության ճիշտ ձևաչափը, գտնել ներդրողներ և այլն։ Ես չեմ կարող այս պահին պատասխանել, արդյոք քաղաքապետան այս ուղղությամբ քայլեր արել է, բայց ընդհանուր մեր ռազմավարության մեջ ֆիքսել ենք, որ հնարավորինս մասնավոր ներդրումները ներգրավենք ենթակառուցվածքների զարգացման ծրագրերում։ Տիկին Ղալեչյան, արձագանքից հետո շարունակենք, համեցեք։ Լավ, ՊՄԳ-ի մասին ենթադրենք, հասկացա, ասեցիք դրական փորձ չունենք, միանգամից մեզ ծրագիր չենք ուզում տենց անենք։ Հիմա առաջին հարցիս պատասխանը բացառապես կապ չուներ հարցի։ Ես ասեմ, ինչի դուք դիտարկել եք մունիցիպալ բոնդերի տարբերակը, դուք ասում եք ճանապարհային անվտանգության խնդիր կա։ Եվ ասես, որ մունիցիպալ բոնդերով ֆինանսավորվող ճանապարհը պետք այդ անվտանգության արձջելուց։ Ընդեմ հստակ ասել, դիտարկել եք թե ոչ, եթե չեք դիտարկել, ինչու չեք դիտարկել, ինչու չեք դիտարկել։ Եվ եթե դիտարկել եք, եկել եք բացասական եզակավության, խնդրեմ նշեք դրա մասին, որտեղ ինչքան կարելի է ամեն ինչի համար գնալ պարտք վերցնել, կա պետական պարտք վերցնել։ Մունիցիպալ բոնդերի տարբերակը չի դիտարկվել, առհասարակ այս ծրագիրը մշակվել է սրան նախորդող առաջի փուլի ծրագրի շրջանակներում, իսկ սկզբանե ծրագիրը նախանշել ենք որպես վարկային միջոցներով ֆինանսավորվող ծրագիր, հաշվի առնելով, որ համեմատաբար բարելավված և բարենպաստ վարկային պայմաններ են առաջադրված այստեղ։